Parior, Heravar Gabov Arevelki Amar Aisor Gzerutsem Gayane Mazunianinet, Gayanen Arvesti Volordi Meci Gorzice, Barusuitser, Mincev Verceres, Isk Gish Darim Araj Aisor Erun Annashanak Vetsav, Kalust Gulbengian Himnar Gutian, Lipanani Zrakirneru Badaskhanadu, Parior Gayane. Aresako. Gayane Վերջերս հոդված մը հրապարակեցիր, որում մեջ որոշ թարություն մը գար Լիբանանի ընդհանուր իրավիճակին, նաև այն խոսակցություններուն, որոնք ցեղով մը գնիդեին սել, որ Լիբանանը հայ քաղուտը ալ վերջացած է ցեղով մը։ Ինչ էր այդ թարմության խորքը։ Նախ պետք է ասել, որ հոդված մը չէր հրադարակածս, այլ իմ անձնական Facebook-ի էջիս վրա գրառումը, որ հետո հոդվածի դեպքը ստացավ շատ մը, ուրեմն դարձեր հաշտագներ վրա։ Երկրորդ, աղբյուրը շատ բարձ է, գարձեմ նման ցնցումը, որը գարձես բանն է, ավարտն է երկար ամիսներու վրա շարնակվող դարբեր ցնցումներու, դարբեր մագարտակի ցնցումներու, և արդահայտածս ավելի շատ ըսկացունքային բորդքում մներ, քան ասենք թե թադողական կամ վերլուծական բնույթի կրությունը։ Բարգությունս, ասենք թե Լիբանանի քաղուցի մահը քուշագող, ասենք թե գոչերուն բնական է, որովհետև վերջիվերջո ես Լիբանան ծնած եմ, իմ ով լալես մեծ մասամբ արդյունքն է Լիբանանի և առավելապես Լիբանանի հայ քաղուցին, ուրեմն նման գոչեր, երբ այո լուրջ կյանքի և մահվան պայքար գտանին շատեր, բնական էր, որ պիտի միանշանակ այդպես չընդունվեր և անշուշտ աբակային գերևնա, ինչպես պիտի ընթանան հարցերը, բայց ոչ պիտի ասեմ, որ Լիբանանը հայ քաղուտը պիտի հավերժ ապրի, ոչ այլ պիտի ասեմ, որ Լիբանանը հայ քաղուտը այսօր պատրաստ է մեռնելու։ Գրանը մենք գիտենք, որ Կալուստ Գյուլբենգյան հիմնարկության ընդհանուր աշխարհակրությունը ոչ միայն մերձավոր արևելքը չէ, և միայն Լիբանանը չէ, սակայն վերջին շրջանին նկատեցինք, որ Լիբանանի հանդեպ հատուկ ուշադրություն մղա։ Ինչ են իրական դրդապատճառները։ Ուրեմն հիշեցնեմ ունգընկերներուն, որոնք ծանոթ չեն Կալուստ Գյուլբենգյանի վերջին դարիներու աշխատանքին, որ հիմնարկությունը արևմտահայերենը ուրեմն փորձեց որպես իր կորձունեության առանցքը, ուրեմն բոլոր ծրագիրները, որ հիմնարկությունը այսօր գհովանավոր է կամ գծերնակ է, անոնք բոլորը մեկ ուրեմն դարմը ունին, որ իրենց միավոր է, այդ ալ արևմտահայերենը։ Բնական է, որ Լիբանանի հայ քաղուտը, Լիբանանը դագավին այսօր իր բոլոր դժվարություններում մեջ կհանդիսանա արևմտահայերենի բնական դունը, ուր մարդիկ գծնին արևմտահայերեն խոսելով, ծբրոց կերտան արդեն արևմտահայերեն գիտնալով։ Անշուշտ Լիբանանը միակ քաղուտը չէ, որ նման պայմաններում մեջ է, սակայն Լիբանանը մինչև հիմա այդ վայրն է, ուր կարելի է կորձունեություն ծավալել, ուրիշ քաղուտներու նման չէ, Սուրյո կամ Բոլսո, որ ուր դժվարությունները ավելի շատ են նման ծրագիրներ մշակելու, ուրեմն հիմնարկությունը հատուկ ռազմավարություն մշակեց Լիբանանին համար, ուր բոլոր 5 հիմնասյուները, 5 տարբեր գետերը ռազմավարության մեջ գնիդին արևմտահայերենի զարգացման տարբեր ոլորտներու մեջ։ Բացի ասկե, մենք նաև նկատեցինք, որ մասնավորապես COVID-ի ժամանակաշրջանին, այսինքն այս առնվազն 6 ամիսներուն, հիմնարկությունը շատ մոբայլ և ջգուն ձևով մեջտեղ տրավ, շրջանառության մեջ տրավ այնպիսի ծրագիրներ, որոնց հիմքը դարձյալ արևմտահայերենը կենդանի պահելն էր, հետաքրքրություն ստեղծելն էր, մատչելի դարձնելն էր և խթանելն էր ձևովը։ Ինչու էին այդ ծրագիրները և ինչքանով հասան իրենց նպատակին։ Ուրեմն ասեմ, որ COVID-ի ընթացքին հիմնարկությունը նաև մարդասիրական օգնություն դրամատրեց և Հայաստանին և Լիբանանին,
Անոնցն է բացի, քանի որ հիմնարկությունը շատոնց դուրս ելած է միայն մարդասիրական օգնություն դրամատրողի իր թերեն, ուրեմն երկու ծրագիրներ մշակվեցան, առաջինը հայերենով ծասավանդող ուսուցիչներու արցանց ուսուցումի ուրեմն օրինակները քաչալերելու համար էր, իսկ երկրորդը խոսքար անունով մրցանակ մներ, որ ավելի լայն ուրեմն հասարակությանը ուղղված էր, եւ որուն նպատակն էր խթանել արևմտահայերենով դարբեր ժամանակակից այսօր մեզ բոլորը հետաքրքրող նյութերուն մասին ստեղծագործություններ ունենալը, որուն արդյունքը եղավ, որ մենք ունեցանք 160-ը ավելի թիմողներ խոսքար մրցանակին, 83 տարեկան անձեր աշխարհի դարբեր երկիրները, եւ մրցանակներ դվինք Հայաստանեն մասնակիցներեն 25 հատին, իսկ Թուրքիան 35-ին, իսկ ուսուցիչներու մրցանակը ունեցանք 106 թիմումներ նորեն աշխարհի դարբեր երկիրներեն, եւ դվինք ուրեմն 60 մրցանակ, եւ գներեք 60-ը խոսք արիններ, ուրեմն ուսուցիչներուն դվինք 49 մրցանակ, եւ այս երկու ծրագիրները պետք է ասել, որ ծրագան շարժը ստեղծեցին այսօր, երբ պետք է խոստովանել, որ կոնե դիպանանի մեջ դագավին emergency իրավիճակը գշարունակվի եւ մոդորեն վերամուտե, եւ դրոցները բոլոր դարձեր հիմնարկներուն նման շվարած գսպասեն կառավարության կողմէ ուղղության, որպեսզի գիտնան ինչպես պիտի սկսին դարաշրջանը, ուրեմն մենք որոշեցինք շատ արագ ձևով ցուցակ մգազնել արցանց գտնվող արևմտահայերենի նյութերու ցուցակը, որ դրամատրելի է ուրեմն բոլորին, եւ հոն ուսուցիչները գրնան գտնել նյութեր, որ իրենց թադողությամբ գրնան իրենց օգտակարը լալ իրենց հասարաններն ներս կամ ոչ, անշուշտ ցուցակը շատ դարբեր նյութեր ունի մեջը, մինչև իսկ դժվժիկ ֆիլմը օրինակի համար ցուցակին վրան է, որ եթե ուսուցիչ մոզե գրնա իր հասարաններն ներս հետաքրքրական տասնը վարել, եւ ուրեմն այս ընթացքում մենք գապ հաստատեցինք մեր մրցանակներուն մասնակցողներուն հետ, եւ իրենց մեջ խնդրեցինք, որ իրենց նյութերը դրամատրեն մեզի, որ մենք ալ մեր գարկին դրամատրենք ուսուցիչներուն, որ հնարավորը լա նոր այսօր թարմ պատրաստված նյութեր արևմտահայերենով դրամատրել ուսուցիչներուն, որ իրենց ուսուցումը նալ ծառցնեն ավելի աշխույժ եւ հետաքրքրական։ Այս ծրագիրները շարունակական են, այսինքն COVID-ն իդ կամ թե այլ ոլորտի դիմտնեք հստակ ռազմավարություն մը գա։ Գիտեք, ոգևորությունը այնքան շատ էր, որ մեզի համար հատկանալ ծյուրին պիտի չլա մորնալ այս ծրագիրները, եւ հավանաբար եկող դարի գրնաբադահիլ նույն ծևաչափով կամ քիչ մտարբեր ծևաչափերով վերադառնանք եւ փոսենք շատ մարդոց արիստալ ստեղծագործելու արևմտահայերենով։ Կանե գիտես, անոնք որ արևմտահայերենի մեջ կա բրին, այդ ավազանի մեջ գլողան, շատ լավ նկատեցին, որ վերջին դարիներուն ստեղծվեցավ նոր համայնքը մերցավոր արևելքեն դեպի Հայաստան հայրենակարծվածներու համայնքը գոչեմ ճագերտներու մեջ, որոնց համար էական խնդիր էր ունենալ արևմտահայերեն լեզվով թեկումով վարժարան մտբրոցը, որ գմնա մեծ երազը, որովհետև մեզի համար միայն մեր խոհանոցը չէ, մեր ինքնության կերակույն արժեքը եւ նպատակը։ Արդյոք հիմնարկության, Կալուս Բյուլբենգյան հիմնարկության երբևէ փակ սենյակներում մեջ այս թեման շոշափված է, այս մասին խոսված է, եւ առհասարակ դու ինչ կմտածես այդ ուղությամբ։ Սակո, ուրեմն պետք է հիշենք, որ Սյուրքի մեջ մեր բոլոր դպրոցները իրենք կբացկանին անձնական private sector-ին, եւ Հայաստանի մեջ արևմտահայերենով դպրոց փանալը իմ անձնական կարգիքովս պետք չէ բացկանի private sector-ին, այսինքն Հայաստանի մեջ արևմտահայերենի խնդիրը, քանի որ խոսքը հայերենի մասին է, պետք է թարնա բեդության առաջնահերթություններ են մեկը,
եւ այս մեկը երբեք միագողմանի հարցը չէ, այսինքն չգա բահանջող եւ դրամատրող, այլ միասնական աշխատանքի մասին է խոսքը։ Կարևոր կետով նաեւ նշեցիր Հայաստանի ձեր գործունեության մասին, այդ առումով ինչ ծրագիրներ կան։ Հիմա ես կարծեմ այդ ցիրկին մեջ չեմ, որպեսի նման նիզմը քննարկեմ հանրային հարթակի վրա։ Մեր բաժնի դնորենը դոկտոր Ռազմիկ Փանոսյանը հաջախ խոսած է այս ներուն մասին, եւ վերջին իհարկե բացյունեն ետ եւ հոսքը, որ գսպասվի դիպանանահայերու եւ անոնց հետ կապված կառավարության մշակած կամ մշակելիք աբակադրակիրներուն մեջ մեծ թեր ունի արևմտահայերենի շուրջ թարցող ձրակիրները, այսօր դագավին շոշափելի կան մկոյություն չունի ձրակիրմը, բայց կգարձեմ, որ առաջին հերթին եթե այն երդասարդ ուժը, որ այսօր գուկա Հայաստան, Հայաստանի մեջ նոր կյանք սկսելու, եթե հնարավոր է այդ ուժերը հավաքել եւ անոնցով ինչ-որ հիմքը ստեղծել արևմտահայերենը, ինչպես Լիբանանի մեջ դարձնելու մեր առօրյայի լեզուն, որ մեր յետքը, որ այսինքն այդ առօրյան պետք է ստեղծել եւ այդ առօրյան պետք չէ միադարել, այսինքն հայերենը, եթե մենք միշտ խոսենք արևմտահայերենը ընդեմ անգլերենին, արևմտահայերենը ընդեմ արաբերենին, կգարձեմ, որ Հայաստանի մեջ պետք չէ մենք այդ խնդիրը ստեղծենք արևմտահայերենը ընդեմ արևելահայերենին, որովհետեւ նույն լեզվի մասին է խոսքը, անշուշտ լեզվի համագարկող գոմիդեները, լեզվապանները ուրիշ խնդիրներ դարձ դեն, բայց եթե որ խոսքը վերաբերի լեզուն հասարակության մեջ մատչելի դարձնելու, գլարձեմ, որ յուրականչյուր անհատ, որ գվորոշե դեղափոխվի Հայաստան, իր հետը պետք չէ մորնա իր ովը լալը եւ իր ունեցած լեզուն, իր գրած լեզուն, իր ովը լալուն կարևոր մասնիկը կգազմեն։ Ուրեմն եթե մենք խոսենք, որ այսօր ստյուրքեն Հայաստան դեղափոխված հայեր, ուրեմն հաճողին և անցնաբես և նաև իրենց ներդրում ունենան երկրի զարգացումին մեջ, ուրեմն դե չէ արգինենք, որ այդ անհատները լան ովորեն իրենք և լեզուն ադոր համար կարևոր թերմը ունի։ Կգարձեմ, որ եգող ամիսներուն, եգող դարման ընթացքին, երբ որ ժառավարությունը նաև սկսի ավելի հստակ ծրագիրներ ունենալ, ուրեմն սպյուկայերու ինտեգրեյշնի հետ կապված ծրագիրներու, անժամանակ նաև լեզվին դեղը կամաց-կամաց պիտի իր հադուկ դեղը ունենա և հստագանա։ Շնորհակալություն պիտի հայտնեմ Գայանե Մազունյանին, արևելքի ագնտիրներուն իշեցնեմ, որ խոսեցանք ոչ միայն Գյուլբենգյան հիմնարկության ծրագիրներու մասին, այլ նաև առհասարակ արևմտահայերենի և արևմտահայերենի այսօրվան խնդիրներու մասին։